Mi virabora, che. Mi virabora. Te hivan tam zeta zot men eli. Avel lav. Աշխարհաբեկ, ոչ։ Եվրը մը մեր ասլով։ Esse zila, che? Սեպտեմբերի 3-ն է, Մայակովսկի Զորախպյուր ավտոճանապարհին հաղթվել են Մերսեդես և ավազով բարձված Զիլ Մակնիշի բեռնատարը։ Վթարի հետևանքով, ըստ նախնական տեղեկությունների, մեկ հոգի բժշկական օգնություն ստանալու նպատակով տեղափոխվել է Աբովյան բժշկական կենտրոն, օպերատիվորեն ժամանել են Ներքին գործերի նախարարության Պարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի 2-րդ վաշտի Պարեկները, գումարտակի հրամանատարի տեղակալ Լևոն Բադալյանի, գումարտակի ծառայության տեսուչ օրվա պատասխանատու Կարլեն Բաղյանի գլխավորությամբ։ Այս պահին Պարեկները սահմանազատել են տարածքը և ժամանել են նաև ոստիկանության Կոտայքի բաժնի օպերատիվ խումբը օրվա պատասխանատուի գլխավորության։ Պարեկային ծառայությունը պարզում է վարորդների և հիվանդանոց տեղափոխված քաղաքացու ինքնությունը։ Բադալյանը ուղեկցեց հիվանդանոցին։
վարորդները ենթարկվեցին ստապության փորձաքնության, եղել են ստապ։ Իսկ վիրավորը Մերսեդեսի ուղևորն է եղել, այդպես էին ասում դեպքի վայրում։ Հիվանդանոցից էլ հայտնել են, որ նրա կյանքի մտանք չի սպառնում։ Մերսեդես ուղևորն են հիվանդանոց տարել։ Դա սովետական չի։ Հա։ Ես այլի հարվածը։ Հարված այդը, ու ես հատված եմ։ Աբովյանի հիվանդանոց չէ, Բադալյան ուղեցեց հիվանդանոց, հա։ Գյուղապետարան կանչեն կան, այսի մաքրեն, թե չէ, վթարի բունա, այսի թապվելա սաղ, չէ։